Շատ արագ ենք պատասխանում։ Ո՞րն է հայկական խոհանոցի ձեր ամենասիրելի ուտելիքը։ Տոլմա։ Տոլմա, ինչ եք կարողանում պատրաստել հայկական խոհանոցից։ Ոչ մի բան։ Դեռ շատ ակեր։ Դեռ, հուսանք դեռ։ Բայց սովորում եմ։ Հայերեն որ բառն եք շատ սիրում եւ հաճախ օգտագործում։ Հասարակական, հյուրասերեն, Ահա, հետաքրքիր։ հետաքրքիր։ Զուգադիպություն էր թե ոչ, երեք բառերն էլ սկսվում էին հ-ով։ Այո, իսկապես։ Ո՞րն է Հայաստանում ձեր ամենասիրելի վայրը, եթե ճամփորդել եք։ Երևան։ Երևանը։ Լավ։ Հայկական պարերի տիրապետում եք։ Սովորում եմ։ Սովորում եք։ Հատկապես որ տոնն եք սիրում նշել Հայաստանում, հայկական տոներից։ Տավար։ Երեք բառով նկարագրեք Հայաստանը։ Տաք, հյուրասեր է, քաղցր։ Տաք, հյուրասեր, քաղցր։